Եթերում լուրել է ատվականն է, բարև ձեզ։ Եվ այսպես, օգոստոսի լույս 18-ի գիշերը ժամը 4:24-ին ադրբեջանական կողմից դեռևս չպարզաբանված ավտոմեքենայով Հայաստան-Ադրբեջան սահմանագծի Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզի Կապանի Սյունիք օդանավակայանի հարակից տարածք եկած անհայտ անձը ադրբեջանի տարածքից 3 կրակոց է արձակել Կապանի Սյունիք օդանավակայանի ուղղությամբ և հեռացել։ Փամփուշտներից 2-ը վնասել են օդանավակայանի պատուհաններից 1-ը և տանիքը։ Ադրբեջանի իշխանություններին կոչ են քանում պատշաճ քննություն իրականացնել դեպքի առիթով և միջոցներ ձեռնարկել նման միջադեպերի կրկնությունը բացառելու համար։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերը պատրաստ են համատեղ քննության և կամ ադրբեջանական կողմին փոխանցել համապատասխան նյութեր։ Այս մասին ներկայացված է Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության մամուլի հաղորդագրությունում։ Հայաստանի Հանրապետության վարչապետը աշխատանքային այցով Սյունիքի մարզում է։ Մասնավորապես մարզ կատարած այցի շրջանակում վարչապետը Կապանում ծանոթացել է մասնավոր հատվածի կողմից իրականացվող բազմաբնակարան համալիրների կառուցման ներդրումային ծրագրերի ընթացքին։ Լիաշին Սահմանափակ Պատասխանատվությամբ ընկերությունը 700 միլիոն դրամ ներդրումային ծրագրով կառուցում է 13 հարկանի 2 շենք 94 բնակարանով։ Շինարարությունը նախատեսում է ավարտին հասցնել 2025 թվականին։ Նյու Հաուս Փակ Բաժնետիրական ընկերությունն էլ 1.7 միլիարդ դրամի ներդրումային ծրագրի շրջանակում կառուցում է 12 հարկանի 2 բազմաբնակարան շենք, ընդհանուր 128 բնակարանով։ Մեկ շենքի շին աշխատանքները գրեթե ավարտական փուլում են, իսկ մյուսի աշխատանքները կավարտվեն հաջորդ տարվա ընթացքում։ Վարչապետը հետաքրքրվել է ծրագրերի ընթացքի բնակարանների վաճարքի հետ կապված հարցերով և ընդգծել, որ կառավարությունը շարունակելու է խրախուսել մարզերում նման ծրագրերի իրականացումը։ Պաշինյանը Կապանում այցելել է նաև ազգային անվտանգության ծառայության սահմանապահ ուղեկալ, ծանոթացել ծառայողների համար ստեղծված պայմաններին։ Օգոստոսի 18-ին էլ Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատում է եղել վարչապետը, որտեղ ծանոթացել է վերջինիս գործունեության ընթացքին ու առաջիկա ծրագրերին։ Առանձնակի կարևորվել են նոր տեխնոլոգիաների ներդրման ու բնապահպանական խնդիրների հետևողական լուծման քայլերը։ Ագարակցիների հետ հանդիպման ընթացքում էլ քննարկվել են ոռոգման ջրին, ճանապարհաշինությանը և գազամատակարարմանը վերաբերող հարցերը։ Ջուրը Արոն վարչապետ, մի հատ դիժմարդ, մի հատ ապրավկա, մի հատ չաքու ձեռը։ Տուրբաները ցակում է, որպեսզի փողջում։ Ռոռոգման համակարգը ցակում են տրուբա, որ չէ, նա էլ պետք է վերահսկի։ Եթե դի կամ իրանք։ Մեզ արաքսից մի հատ նասոս։ Համակարգի առաջքան։ Չէ, նասոսը, եղբայր, նասոսը որ տա։ Նասոսը տա, բայց հիմի քանի որ տեխնոլոգիան զարգացել է, մենք ինչ ենք առնում, ասում ենք այդ նասոսները որպես ջուրը թափչացնի մեր վրա։ Բայց ավել դիմում կա, չի միացնում։ Արևային հոսանքով պետք է մղենք վերև, ցերեկները, գիշերները չեն։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը կրկին ապատեղեկատվություն է տարածել, այս մասին տեղեկացնում է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրությունն այն մասին, թե իբր օգոստոսի 18-ին ժամը 10:20-ի սահմաններում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները կրակ են բացել Սամանագոտու արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, հերթական ապատեղեկատվությունն է, նշված է ռազմական գերատեսչության տարածած հաղորդագրության մեջ։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հերթական սադրանքի համար տեղեկատվական հող նախապատրաստելու միջոցառումների շրջանակում շարունակում է հետևողականորեն իրականության հետ որևէ աղերս չունեցող տեսանյութ և հաղորդագրություններ տարածել։ Այս մասին էլ հայտնում են Արցախի պաշտպանության նախարարությունից։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ նշվում է, թե իբր այսօր դիտարկվել է հայկական դիրքերի ուժեղացում, ռուս խաղաղապահների ուղեկցությամբ բուժօգնության մեքենաներ են օգտագործվել հակահետևակային և հակատանկային ականների զենք զինամթերքի ռեպ միջոցների փոխադրման համար, որոնք իբր նախատեսված են քաղաքացիական օդանավերի աշխատանքը խոչընդոտելու համար։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունը և տարածված տեսանյութերը ծայրեծայր, կեղծիք և ապատեղեկատվություն են։ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստից հետո Արցախի ցեղասպանության թեմայով Ստեփանակերտում նախատեսված մամուլի ասուլիսի մեկնարկից բառացիորեն 5 րոպե առաջ Ադրբեջանը խափանել է Արցախի կայուն կապը համացանցի հետ։ Այս սադրանքի հետևանքով ասուլիսի արցախաբնակ բանախոսները կարողացել են 45 րոպե ուշացումով անկայուն ու այլընտրանքային կապով միանալ մյուս 2 բանախոսներին։ Ի հեճուկս ադրբեջանական ջանքերի ասուլիսը կայացել է, որին մասնակցել է 130 անձինք 27 երկրից։
Արցախը ադրբեջանական հակամարտության կարգավորման հարցում մինչև այսօր Արցախը միակ կողմն է, որ փորձում է խաղաղ բանակցությունների միջոցով հասնել հիմնախնդրի լուծմանը, ինչը չի կարելի ասել հարևան Ադրբեջանի մասին։ Այս մասին ասել է Արցախի Հանրապետության արտգործնախարար Սերգեյ Ղազարյանը, Արցախում Ադրբեջանի կողմից իրականացվող ցեղասպանության վերաբերյալ հրատապ մամուլի ասուլիսում, նշելով, որ պետք է բանակցությունները տեղի ունենան միջազգային ձևաչափի շրջանակներում, ինչը թույլ կտա ներգրավված կողմերին տեսնել, որ դրանք ընդհանում են միջազգային իրավունքների նորմերի պահանջներին համապատասխան։ Մի կողմից Ադրբեջանն անօրինական գործողություններով լիակատար շրջափակման մեջ է պահում Արցախը, իսկ մյուս կողմից Աղդամ Ստեփանակերտ ճանապարհով ձևական օգնություն առաջարկում Արցախահայերին, իսկ իրականում բոլորովին այլ նպատակներ է հետապնդում։ Արցախի արտգործնախարարն ասում է, հավասարության նշան դնել Լաչինի միջանցքի և Աղդամ Ստեփանակերտ ճանապարհների միջև պարզապես անթույլատրելի է։ Այդպես քալով առաջին օկին կլեգիտիմիզացվի Ադրբեջանի կողմից այս Լաչինի արգելափակման ապօրինի գործողությունները։ Ադրբեջանը հստակ ուզում է, որպեսզի այդ կապը Հայաստանի միջև և Արցախի Հանրապետության միջև կտրի, արգելափակելով Լաչինի միջանցքը։ Եվ երկրորդը, որևէ միջազգային օգնություն ինքը չպետք է նսեմացնի մարդու արժանապատվությունը։ Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանն էլ հայտնեց, որ իրենք տարբեր զեկույցներով ու փաստերով պարբերաբար աշխարհին են ներկայացնում Արցախում տիրող ծայրահեղ վատ իրավիճակը։ Դրա վառ ապացույցը օրերս Արցախում արձանագրված սովամահության դեպքն է։ Էլ ինչ է պետք աշխարհին ցույց տալ, որ հասկանան իրավիճակի լրջությունը։ Արցախի մարդու իրավունքների պաշտպանը միջազգային հանրությանը հորդորում է մասնակիցը դառնալ Արցախի անվտանգության ապահովման, ցեղասպանության հետագա ընթացքի կասեցման և հումանիտար աղետի հաղթահարման ուղղությամբ իրականացվող քայլերին, ընդ որում ոչ թե պրոտոկոլային հայտարարություններով, այլ կոնկրետ գործողություններով։ Մենք պատրաստ ենք ցանկացած երրորդ կողմին ներկայացնել բոլոր փաստերը, անգամ անհրաժեշտ նյութեր նոր փորձարկման համար, եւս մեկ անգամ ապացուցելու, որ տվյալ անձը մահացել է ուղիղ սովամահության թե քրոնիկ թերսնուցման եւ սպիտակուցային էներգետիկ կամբավարության հետևանքով, եւ սա այն է, ինչ սպառնում է 120 000 մարդու։ Միջազգային ներգրավվածությունը ցեղասպանություն կանխելու հարցում անհրաժեշտ է րոպե առաջ կիրառել։ Ադրբեջանի անօրինական գործողությունների հետևանքով լիակատար շրջափակման մեջ հայտնված Արցախում մարդի կանգնած են հումանիտար աղետի եզրին, զրկված լինելով նույնիսկ Լաչինի միջանցքով Կարմիր խաչի միջազգային կոմիտեի և Ռուսաստանի խաղաղապահ զորախմբի միջոցով սննդամթերքի, դեղորայքի և կենսական նշանակության մնացած բոլոր ապրանքների, անգամ նվազագույն քանակի ներկրման հնարավորությունից։ Ադրբեջանի կողմից Արցախ բնական գազի և էլեկտրաէներգիայի մատակարարման կանխամտածված շարունակական խափանումները մեծ վնաս են պատճառել Արցախի ժողովրդի կենսագործունեությանը։ Սարսափելին այն է, որ մարդիկ, որոնք ժամերով հերթ են կանգնում հացի արտադրամասերի մոտ, երբեմն լիովին ձեռնունայն են հետ վերադառնում տուն, հույսով, որ գոնե հաջորդ օրը մի կտոր հաց գնելու հնարավորություն կունենան։ Միջազգային քրեական դատարանի նախկին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Օկամպոն, ծանոթանալով Արցախում տիրող իրավիճակին, հայտարարեց. Պետք է փորձի հասկանալ Լեռնային Ղարաբաղի հայերի հարցը, ինչպես ներկայացնել սահմանադրական դատարանում։ Չմոռանանք, որ միջազգային քրեական դատարանը արդեն իսկ ադրբեջանցիներին պարտադրել է բացել Լաչինի միջանցքը և արձանագրել է Լեռնային Ղարաբաղի հայերի պահպանության անհրաժեշտությունը։ Որպես փաստաբան, ես հստակ կարող եմ արձանագրել այդ պատասխանատվության ծանրությունը, որը պետք է նաև կիսեն աշխարհի ամենամեծ երկրները՝ Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան։ Այդ երկրները համաձայնության գալով պետք է աջակցեն ռուս խաղապահներին և դադարեցնեն շրջափակումը։ Հայաստանը չի կարող երկրորդային զոհ դառնալ Ուկրաինայի հակամարտությանը։ Մենք չենք կարող թույլ տալ հայերի ևս մեկ ցեղասպանություն 2023 թվականին։ Այդուհանդերձ, եթե հայկական կողմը Արցախում արկախնդիրները ցանկանում է լուծել բանակցությունների միջոցով, ապա ադրբեջանական կողմը ուժի միջոցով, շարունակելով իր ագրեսոր և ցեղասպան քաղաքականությունը։ Վերադառնանք մարզկենտրոն։ Կապանի օրվա նվիրված միջոցառումների շրջանակում օգոստոսի 18-ին Կապանի Շմավոն Մովսիսյանի անվան պատմության թանգարանում կազմակերպվել էր ինտելեկտուալ խաղ Վիկտորինա։ Խաղին մասնակցում էին Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Կապանի մասնաճյուղի և Կապանի արվեստի պետական քոլեջի ուսանողները։ Մենք եւ մեր Կապանը խորագրով Վիկտորինան մեկնարկեց Կապանի կանանց երգչախմբի ելույթով։ Տոնին ընդառաջ կազմակերպված ինտելեկտուալ խաղին միմյանց դեմ մրցում էին Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Կապանի մասնաճյուղի եւ Կապանի արվեստի պետական քոլեջի ուսանողները։ Խաղի նպատակը հետևյալն է, որպեսզի մեր երիտասարդությունը ավելի մոտիկից ծանոթանա մեր
տարածաշրջանի պատմությանը, քանի որ դա պարզապես ժամանակի հրամայականն է, որպեսզի յուրաքանչյուրս իրազեկված լինենք մեր տարածաշրջանի պատմությանը։ Խուստուբ և Դավիթ Բեկ թիմերը բավական ժամանակ էին ունեցել խաղին պատշաճ պատրաստվելու համար, ուստի պատասխանները չէին ուշանում։ Վերջի ամենանշանակալից բառը համարվում է Կապանի թագավորության ժամանակաշրջան 1980-ից 1170 թվականներին, երբ ամբողջ այս Կապանի թագավորության և Տաթևի այդ մատենագիր արձանագրությունները տեղափոխվել էին այնտեղ, նաև թագավորական ընտանիքներ տեղափոխվել այնտեղ և իր գանձերը։ Հարցերը հիմնականում Կապանի բազմադարյա վանական համալիրներին, տեղանունների ծագումնաբանությանն ու Սյունիքի ազատագրական պայքարին էին վերաբերում։ Վիկտորինայի մասնակից պատանիները նշեցին, որ եկել են հաղթելու, բայց ավելի կարևոր են համարում պատրաստվելու ընթացքում ձեռք բերած գիտելիքները։ Մասնակցում ենք, որպեսզի ավելին իմանանք, ինչպես նաև ցույց տանք, ինչքան գիտենք Կապանի մեր ծննդավայրի, մեր քաղաքի Կապանի մասին։ Պատրաստվել ենք, ինչու ոչ, նաև հետաքրքիր տեղեկություններ ելել ենք, գտել ենք, պատրաստվելու ընթացքում էլ սովորել ենք։ Այս խաղը ինձ սովորեցրեց արժեք տալ և արժևորել պատմությունը, ինչպես նաև նոր գիտելիքներ ձեռք բերել և ամրապնդել ունեցածը։ Արժևորում եմ հաղթանակը, հա, ինչքան էլ որ մրցակցությունը ընկերական միջավայրում է, կարծում եմ հաղթանակը միշտ պետք է արժևորել։ Միավորների չնչին տարբերությամբ հաղթեց Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Կապանի մասնաճյուղի Դավիթ Բեկ թիմը։ Միջազգային լրահոսից Առողջապահության համաշխարհային կազմակերպության տեղեկագրի համաձայն 4 շաբաթվա ընթացքում աշխարհում գրանցվել է կորոնավիրուսով վարակման 1.422.538 դեպք և 2.366 մահ։ Կովիդով հիվանդացածների մասին հաղորդումներ են ստացվել 104 պետություններից։ Կազմակերպությունում հայտարարել են, որ COVID-19-ը մնում է մեծ սպառնալիք, չնայած արտակարգ դրության ռեժիմի ավարտին, որի մասին ԱՀԿ-ն հայտարարել է մայիսի 5-ին։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունն ուշադրություն է հրավիրում կորոնավիրուսի օմիկրոն շտամի EG5 տարբերակի տարածման աճի վրա։ Օգոստոսի 17-ի դրությամբ այն հայտնաբերվել է 50 երկրում, մեկ շաբաթ առաջ այդ երկրները 48-ն էին։ Միջազգային մյուս լուրերին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Ամերիկյան հետախուզության գնահատականներով Ուկրաինայի հակահարձակումը չի հասնի կարևոր խնդրի կատարմանը՝ Մելիտոպոլ հարավարևելյան քաղաք, ինչը կնշանակի, որ Կիևը չի կարողանա կատարել գլխավոր խնդիրը՝ այս տարի հակահարձակման ընթացքում քանդել Ղրիմում Ռուսաստանի ցամաքային կամուրջը։ Միացյալ Նահանգները Դանիային և Նիդերլանդներին թույլատրել է F-16 գործանիշներ փոխանցել Կիևին այն բանից հետո, երբ ավարտվի տվյալ ինքնաթիռների վրա ուկրաինացի օդաչուների վերապատրաստումը։ Մոսկվայի Վնուկովո, Դոմոդեդովո, Շերեմետովո և Ժուկովսկի օդանավակայանները անվտանգության նկատառումներից ելնելով գիշերը ժամանակավորապես սահմանափակել են աշխատանքը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը պատրաստ է Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընի հետ հանդիպել առանց նախապայմանների, քննարկելու կորեական թերակղզու միջուկաձեռնումը։ Միացյալ Նահանգների պաշտպանության նախարարությունը հաշվետվություն է պատրաստել կենսաբանական սպառնալիքներից պաշտպանության վերաբերյալ, որում մեղադրել է Ռուսաստանին, Իրանին, Չինաստանին և Հյուսիսային Կորեային կենսաբանական զենք ստեղծելու մեջ։ Մարզաշխարհի նորություններից Հայկական թիմերն ավարտեցին ելույթները Եվրոպական մրցաշարերում։ Կոնֆերենցիաների լիգայի որակավորման 3-րդ փուլի պատասխանխաղում Հայաստանի փոխ-չեմպիոն Փյունիկն ընդունեց Նորվեգական Բուդիո Գլիմտին։ Եղիշե Մելիքյանի գլխավորած թիմը պարտություն կրեց 0-3 հաշվով և դուրս մնաց պայքարից։ Մարզական մյուս լուրերին ծանոթացեք համառոտ տեսաշարով։ Միլանի Ինտերը բանակցում է Գերմանիայի չեմպիոն Մյունխենի Բավարիայի հետ ֆրանսիացի պաշտպան Բենժամեն Պավարի տեղափոխության հարցով։ Կևին Դե Բրույնեն, Էրլինգ Հոլանդը և Լիոնել Մեսին հավակնում են UEFA-ի տարվա լավագույն ֆուտբոլիստի մրցանակին։ Իսպանացի պաշտպան Էմերիկ Լապորտը կարիերան կշարունակի Սաուդյան Արաբիայի Ալ Նասրի կազմում։ Ալ Հիլալը հայտարարել է Սևիլիայի դարպասապահ Յասին Բունուի հետ պայմանագիր կնքելու մասին։ Եվ առաջում առաջիկա օրերի եղանակային կանխատեսումների մասին։ Օգոստոսի 19-ին, 20-ին առանձին շրջաններում սպասվում են կարճատև, անձրև և ամպրոպ, տեղ-տեղ հնարավոր է նաև կարկուտ։ Օդի ջերմաստիճանը աստիճանաբար կնվազի 3-4 աստիճանով։ Եթերում լուրերը լրատվականներ, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Հաջողություն։